Արես երկու ընկեր խոսում են, ես մեկը մյուսին ասում է, ընկերս в общем կնիկս հղի է, ես մյուս ընկերն ասում է ոնց ախպեր, բա ումից է հղի, այն մյուսն ասում է, յարա լավ չես դու ախպեր արա, ես քեզ ասում եմ կնիկս հղի է, դու ինձ ասում ես ումից է հղի, ես մյուս ընկերն ասում է, արա ընկերս կներես, չգիտեի, ինձ թվաց կարող է իմանաս։ Արա в общем ես գժերին սամալյոտով տեղափոխելուց են լում, ես գժերից մեկը մտնում է լյոչիկի կաբինկա, ասում է հոպար ջան, այդ սամալյոտը տուր մի կռուկ քշեմ, էլի։ Ես լյոչիկն ասում է, ապեր նայ, տես սաղ ընկերներդ կռիվ են անում, եթե հեթաս իրանց հանգստացնես, ընենց անես, որ ձենները կդրեն, կտամ սամալյոտը մի կռուկ կքշես։ Արա ես գիժն ասում է լավ, էթու մա մի քիչ հետո հետ է գալի, ասում է հեն հոպար ջան, նայ, տես սաղին հանգստացրել եմ, ոչ մեկ կռիվ չի անում, դե դու սամալյոտը մի կռուկ քշեմ, ես լյոչիկն ասում է, հա, հեսա կտամ կքշես, բայց հլա ասա տենամ էդ ինչ արիր, որ ձենները կդրին։ Ես գիժն ասում է, խափի մասիմ սամալյոտը խրվել է, իչեք սաղովի բրթենք։